Բարեզի սարգելի հեռուստադիտողներ, եթերում է Արեսներ եւ մասնագիտություններ հաղորդաշարը եւ այսօր մենք կմեկնենք Լոռվա Մարս Ստեփանավան քաղաք, որտեղ ներկա կգտնվենք մրցունակ աշկերտ հասանելի աշխատանք խորագրով կազմակերպվող ամառային դպրոցին։ Ամառային դպրոց մրցունակ աշակերտ հասանելի աշխատանք ծրագրի կազմակերպիչներն են Միասին հիմնադրամը, Բիզնես և կրթություն գործընկերություն հիմնադրամը, Գյումրու թիվ 4 արհեստագործական պետական ուսումնարանը և Ընտանիք մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը։ Միասին հիմնադրամը սիրով ընդունեց իր գործընկերների հրավերը համատեղ իրականացնելու այս կարևոր միջոցառումը՝ ուղղված երիտասարդների մասնագիտական կողմնորոշմանն ու աշխատաշուկա անցնելու առաջին քայլերին։ Ծրագիրը բազմաբովանդակ էր, դասընթացները հետաքրքիր և հագեցած։ Մրցունակ աշկերտ հասանելի աշխատանք ծրագրի շրջանակում Միասին հիմնադրամը ևս մեկ անգամ արժևորեց աշկերտության գաղափարի տարածումն ու հանրայնացումը։ Պրակտիկա, ստաժ, օտար բարեր օգտագործելու փոխարեն մենք առաջարկում ենք աշկերտություն բարը, որն իր մեջ պարունակում է աշխատել և կերտել արմատները։ Հայաստանի բոլոր մարզերից ներգրավված 14-ից 18 տարեկան պատանիներին հնարավորություն ընձեռվեց մասնակցել դասընթացների և հանդիպել գործարար աշխարհի ներկայացուցիչների հետ։ Նրանք սիրով և մատչելի կերպ ներկայացրեցին այն սպասելիքները, որ ունեն աշխատաշուկա մտնող նոր սերնդից։ Կարևորվեցին նաև աշխատանքային իրավունքի պայմանագրի արկայության կարևորությունը, թե աշկերտության, թե փորձաշրջան անցնելու ժամանակ։ Աշխատանքի վայրում անվտանգության կանոններին տիրապետելը և հետևելը մի քանի անգամ ներկայացվեց Միասին հիմնադրամի ներկայացուցիչ Վարդուի Մովսիսյանի կողմից։ Այսօր Հայաստանի Հանրապետության ՄԿՈՒ հաստատությունների տարբեր մարզերի մի շարք ուսանողների համար չասեմ դասախոսություն, այլ ինքը քննարկումներ ունեցանք աշխատանքային օրենսդրության վերաբերյալ, որովհետև այսօր շատ երիտասարդներ չգիտեն ինչ է աշխատանքային օրենսդրությունը, չեն տիրապետում իրենց իրավունքներին, իրենց պարտականություններին, դրա պատճառով բազում խնդիրներ է առաջանում։ Ես կարծում եմ երեխաների ոգևորությունը շատ մեծ է, դա զգացվում էր իրենց հարցադրումներից, ակտիվ մասնակցություններից։ Կարծում եմ, որ ինչ-որ չափով օգուտ տվեցի այսօրվա իրենց հետ այդ սեմինար քննարկումը, եթե անգամ իսկ մի փոքր տոկոսի մոտ առաջացավ այն գիտակցությունը, որ իրենք պետք է լինեն իրենց իրավունքների տերը և պարտականությունների կրողը, ինչ-որ մի բան կփոխվի աշխատաշուկայում, որի պահանջարկը այսօր շատ մեծ է։ Այսօր խոսելու ենք կրթական խնդիրների մասին։ Այս խնդիրները ունեն աշխարհի բոլոր երկրները։ Բոլոր երկրներում մարդիկ հավաքվում են, լուրջ մարդիկ, կրթված, գիտնական մարդիկ հավաքվում են ու որոշում են, թե ինչպես անեն, որ իրենց երկրի ապագա սերունդը ավելի կայացած լինի, ավելի գրագետ, ավելի քաղաքավարի, ավելի գեղեցիկ ու ավելի լավատես։ Ու մեր այսօրվա հավաքի ամբողջ նպատակը դա այն է, որ ձեզ համար ապահովենք կրթական այնպիսի պայմաններ, որ դուք կարողանաք ձեր կյանքում երջանիկ լինել մեր հայրենի հողի վրա։ Բոլորիդ ընտանիքները բարեկեցիկ ապրեն, դուք կարողանաք իրացվել, ինքնա իրացվել ու կարողանաք ձեր և ձեր ապագա զավակների համար շարունակել բարգավաճ, գեղեցիկ, ապահով անվտանգ հայրենիք։ Որպես սկիզբ ուզում եմ առաջին հերթին խոսքը տրամադրել Միասին հիմնադրամի նախագահ Աստիկ Մարանջանին, ով շատ հակիր ձեզ կներկայացնի աշկերտության ծրագրի մասին։ Խնդրեմ, Տիկին Մարանջան։ Շնորհակալություն։ Ուրեմն, Միասին հիմնադրամը ստեղծվել է 2009 թվականին, շատ գլոբալ
հիմնախնդիր լուծելու նպատակով, որն է մարդկային հայ ժողովրդի մարդկային զարգացմանը նպաստելու համար։ Մարդկային զարգացումը ես հասկանում եմ երեք խնդիրների լուծման ճանապարհով։ Դրանք խնդիրներ են, որոնք ծառացած են այսօր Հայաստանի առաջ գործազրկությունը և մասնավորապես երիտասարդների գործազրկությունը, արտագաղթը, մասնավորապես երիտասարդների արտագաղթը և աղքատությունը, որը մեր ազգին չի սազում։ Ուրեմն, այդ երեք խնդիրները լուծելու համար մեր հիմնադրամը որոշել է աշխատատեղեր ստեղծել մարզերում, մասնավորապես մարզերում, և ամենալավ ճանապարհը մենք գտել ենք, որ դա աշկերտությունն է։ Աշկերտությունը ձեր նման երիտասարդների սահուն ճանապարհն է հարթելու ձեր դպրոցներից, քոլեջներից դեպի աշխատաշուկա։ Եվ այդ ճանապարհ անցնելու համար դուք պետք է նախապատրաստվեք աշխատաշուկա մտնելու համար։ Դուք պետք է իմանաք գործատուին անհրաժեշտ կարիքները, ինչ է սպասում գործատուն ձեզանից։ Մեր հիմնական նպատակն է, ոնց արդեն իմ գործընկերուհի Տիկին Մարանջյանը ասեց, մրցունակ երիտասարդներ ունենալ։ Դրա համար մենք նաև տեղեկանում ենք գործատուներից, թե ինչի կարիք ունեն, ինչ պահանջներ ունեն, և փորձում ենք երկուսի կարծիքները և երկուսի ցանկությունները մեկտեղ հանդիսանալ հարթակ, որտեղ կարող են հանդիպել գործատուները կրթական հաստատությունների հետ և երիտասարդներ այդ թվում խոսեն, հասկանան խնդիրները, փորձեն լուծումներ տան։ Եվ աշխատաշուկային մրցունակ երիտասարդներ արդեն պատրաստ են, որոնք միանգամից կրթությունից անմիջապես կանցնեն աշխատանքի, ունենանք նաև, այսինքն մենք ավելի կարևորում ենք աշխատանքի վրա հիմնված ուսուցումը, օգտագործում ենք գերմանական նաև դուալ կրթությունը, որը իր մեջ ներառում է նաև աշկերտությունը, ինչ է դա նշանակում, որ ուսանողները հենց սովորելու ընթացքում ունեն հնարավորություն աշխատելու գործատուի մոտ։ Եվ այդ նպատակով է, որ մենք փորձել ենք նաև ստեղծել ուսանողական կառույցներ, ուսանողական աշակերտական ընկերություններ կրթական հաստատություններում, դպրոցներում, ուսումնարաններում, քոլեջներում, որպեսզի երեխաները, ուսանողները, աշակերտները կարողանան սովորել իրական բիզնես իրականացնել, ոչ թե ստանան տեսական գիտելիքներ, այլ զբաղվեն բիզնեսով, հիմնեն հիմնարկներ, ընկերություններ կներեք, և հասկանան, որ դա ամենևին էլ բարդ գործ չի, եթե դու պատրաստ ես, եթե դու կրթված ես, եթե դու ունես մենթոր, որը քեզ ուղղորդում է, ինչը շատ կարևոր է։ Համարային դպրոցում երիտասարդները հանդիպում ունեցան Ֆերտի ԲԿ հասարակական կազմակերպության նախագահ Խաչիկ Սահակյանի հետ։ Սահակյանը վարեց արևային էներգիայի որպես այլընտրանքային աղբյուր օգտագործման հնարավորությունների, դրա արդյունավետության և նպատակահարմարության մասին սեմինար։ Արևային մարտկոցների տեղակայմամբ զբաղվող ուսանողական ընկերությունների անդամները գործարարից ստացան իրենց կազմակերպչական, ձեռնարկատիրական և այլ հուզող հարցերի պատասխանը։ Պարոն Սահակյանի ներկայացրած «Խելացի տուն» մոդելի օրինակով քննարկեցին նաև այլ նմանատիպ պրոյեկտների իրականացման և շուկա ներկայացման հնարավորությունները։ Այսօրվա սեմինարը ավելի շատ գիտահանրամատչելի էր, և սա առաջին հերթին իրենց ներկայացնելու է, թե
ինչ խնդիրներ է լուծում վերականգնող էներգետիկայի աղբյուրները, ինչ պրոբլեմներ կարող է լուծել և հետագա զարգացումը մեր երկրի համար ինչով է պայմանավորված և արդյունքում այն մասնագետները, ովքեր կցանգանան խորացնել իրենց գիտելիքները կամ խիստ մասնագիտական կամ նորից սիրողական մագարտակով, թեկուզ իրենց կենցաղային խնդիրները լուծելու առումով, իսկ այն մարդիկ, ովքեր որ զուտ կենցաղի համար կմտածեն, այսինքն իրանք արդեն գիտենան ինչ առավելություններ է տալիս, որ որոշակի գումար ենթադրենք ներդնեն իրենց տանը այս գործընթացը կազմակերպելու համար, օգտվելու համար այս աղբյուրներից։ Ես ասեմ, ուղղակի շատ լավ զգացի իրանց մասնակցության ակտիվությամբ, հատկապես մի որոշ քանակով երեխաներ, որոնց հետ շատ հաճելի զրույց ստացավ, շատ հաճելի քննարկում ստացավ, այսինքն սա խոսում է այն մասին, որ այդ երեխաները ակին տեղեկացված են և իրանք կարիք ունեն նաև ավելի խորը մասնագիտական գիտելիքներ ձեռքբերելու, ես իրոք տպավորված եմ, շատ հաճելի էր, իհարկե այդ մեզ լսարանի մեջ այդ քանակությունը ինձ համար շատ հաճելի թիվ էր։ Երիտասարդները ունեցան դաս հանդիպում բիզնես և կրթություն գործընկերություն հիմնադրամի նախագահ գործատու Մարինե Ժամկոչյանի հետ, ով խոսեց ռեստորանային բիզնեսի առանձնատկությունների, բիզնեսի հաջողությունների ու ձախողումների, ձեռներեցի կարևոր հատկանիշների մասին։ Լև Ռիմ ՍՊԸ գործարար Անուշ Ռեստակյանը կիսվեց հրուշակագործության և հացարտադրման գաղտնիքների մասին և կազմակերպեց վարպետաց դաս գաթա պատրաստելու գաղտնիքներ հրուշակագործից։ Այսօր ճիշտ ասած մենք գաթայի թխման պրոցեսը քննարկեցինք, բայց այդ քննարկման ընթացքում անմիջապես քննարկվեց նաև շատ խորը հարցեր, որ ինչ բան է հրուշակագործությունը, մենք ներկայացրեց մասնագիտությունը իրենց ինչ է ներկայացնում, այսինքն ալյուր ձու և շաքարավազ խառնելը չի միայն այդ մասնագիտությունը, բավականին ընդգրկուն լայնածավալ մյուս մասնագիտությունների հետ համակցված մասնագիտություն է, որով հետև և սկսված շոկոլադի արտադրությունից կամ պատրաստումից վերջացրած բազմահարկ տորտերի պատրաստումը, դա մտնում է այդ մասնագիտության իմացության մեջ։ Երեխաների հետաքրքրությունը բավականին զարմանալիորեն մեծ հետաքրքրություն կար, ավելի ճիշտ սխալ ասեցի զարմանալ, որտեղ ես ինքս հիմա զարմացած եմ, նույնիսկ իմ շրջապատում մարդիկ, որոնք մանկավարժ են, որոնք բժիշկներ են, որոնք իրավաբաններ են, բոլորը ընդգրկված են այդ գործընթացի մեջ, բոլորը ուզում են ունենալ իրենց արտադրամասը, իրենց ֆանտազիաները օգտագործեն այդ մասնագիտության մեջ, այնպես որ պահանջված մասնագիտությունը և խորը գիտելիքներ է հարկավոր։ Որպես գործատու ես ասեմ, որ ինչի հետ ենք առնչվում, մենք շատ ես չունենք լավ մասնագետներ, պրոֆեսիոնալներ, բոլորը սիրողական մակարդակի մասնագետներ են։ Եվ երբ որ ես իմացա, որ սենց ծրագիր կա ուսումնական, որը բիզնեսի հետ պետք է համագործա, ես շատ ուրախացա, որովհետև մենք կխնայինք մեր ժամանակը այն առումով, որ չենք փնտրի մասնագետներ, ուսուցումը իզուր տեղը չենք անցկացնի, այն աշակերտները, որոնք հետաքրքրված են, ուսումը անցկացնելուց հետո ամիջապես գկան մեզ մոտ փորձաշրջան և պրակտիկան կանցկացնեն մեր մոտ արտադրամասում, ցանկացած գործատու ուրախ կլինի և իր համար մասնագետ կպատրաստի և պահանջված գիտելիքները կփոխանցի, մի բանա թեորիան, մի բանա պրակտիկան։
տպագրական բիզնեսի ասպարեզում իր հաջողված փորձը ներկայացրեց բացդար տպագրատան գործատու Սուրեն Մանուսաջյանը։ Նա ներկայացրեց գործատու աշխատող հարաբերությունների նրբություններն ու փոխադարձ հարգանքի կարևորությունը։ Հետաքրքիր էր բիզնես և կրթություն գործընկերություն հիմնադրամի ներկայացուցիչ Սյուզաննա Տոնոյանի դասը զբոսաշրջային փաթեթի մշակման վերաբերյալ։ Երիտասարդները մշակեցին իրենց տարածաշրջաններ այցելող զբոսաշրջիկներին առաջարկվող հարմարավետ տուր փաթեթներ։ Այսօր իրականացվեց զբոսաշրջային բիզնես մոդուլը, միասին ներկայացրեցինք ամբողջ զբոսաշրջային ոլորտը, հետ պատերազմական վիճակը և միասին սովորեցինք զբոսաշրջային պրոդուկտ ստեղծել։ Երեխաների հետ խոսում ենք հիմնական ընկերական ոլորտում և ընկերական միջավայրում արդեն ամեն ինչ որ պարզ բացատրելի է, ցանկացած մասնագիտություն կարելի է հասարակ լեզվով բացատրել, այնպես դարձնել, որ բոլորին հասանելի լինի։ Կարծում եմ շատերը ընդգրկված էին միջոցառմանը և բավականին հետաքրքիր էր։ Ես ավելի շատ փորձեցի երեխաներին մտածել, սովորել, այսինքն մտածեն ինչպես կարելի է ստեղծել հետաքրքիր պրոդուկտ այնպիսին, որ Հայաստանում նմանը չլինի, այսինքն սովորենք միասին այնպիսի զբոսաշրջային փաթեթ ստեղծել, որ ամենից շատ կհետաքրքրի արտասահմանցի զբոսաշրջիկներին։ Համարային դպրոցի բազմաբնույթ և բովանդակալից հանդիպումների շարքը եզրափակեց գուրմե դուրմե շոկոլադի արտադրության սեփականատեր լիբանանահայ Տիրան Բաղդադյանը, ով շեշտը դրեց առաջին անգամ աշխատաշուկա մտնող երիտասարդների ոգևորվածության վրա, որը աշխատանքի մեջ առաջընթացի ապահովման առաջին գրավականն է։ Բացօթյա թոքշոյի ընթացքում, որը վարում էր հանրային կապերի մասնագետ Արթուր Բաղդասարյանը, խոս գնաց նաև գործատու, ծնող, ուսանող, քոլեջ կապի ամրապնդման և շարունակական քննարկումների անհրաժեշտության մասին։ Գան կորձոններ, որ ուզում եմ գարշ դրանց մասին խոսալ, որոնք ոչ համալսարանում, ոչ դպրոցում սովորացնում են, այդ կորձոններն են, որի առաջին հերթին ու առաջին թիրքի վրա գկա ոգևորություն։ Եթե ոգևորված եք, դիպլոմները մի գոմ, ամեն ինչը մի գոմ, ձեր կորձը 50%-ով հաջողված է։ Նաև դուք, որ հիմա մտնում եք ասպարեզ, գյանքի ասպարեզ կամ կորձի ասպարեզ, եթե գալիս են 10 հոգի կորձի ընդունվելու, անգախ իրեն ցիվիներից, որոնք լավ են, շատ լավ են, քերազանց են,
կամ դիպլոմները Garmin-ի են, կամ Garmin-ից ավել են, այդ բոլորը մի գոմ, եթե դեսնում ես 5 հոգի, որոնք ներգայացնում են իրենք իրենց, 4-ը շատ մեղմ ձայնով ու շատ հասարակ ձևով, իսկ 5-րդը բարձր ոգևորությամբ, դու շուտով նայում ես այդ 5-րդին, դուք այդ պետք է նայեք, հիմա չգիտեմ ինչքան ոգևորություն կա ձեր մեջ, ամեն ինչի հանդեպ, եթե ոգևորված եք, շուտով ընդունվում եք գործի, եթե ոգևորված եք, կարող եք ասել ես ավելորդ աշխատավարձ եմ ուզում, շուտով կստանաք այդ աշխատավարձը, այդ ամեն ինչը գալիս է ոգևորությունից, իմացեք դա դիպլոմները մի կողմ, ոգևորությունը մի կողմ, եթե մենք ոգևորված չլինեինք, Հայաստան չէինք հաջողվի, մենք եկել ենք ստեղ մեծ հաճույքով, հայրենաթարցության, որը մեր համար վրեժն էր մեր նախնիների, որոնք չարտվեցին, մենք ասեցինք հայրենաթարցենք, մեջենից այդքան ոգևորություն կար, որ մեր գործը հաջողվեց, ոգևորության այդ առաջին քայլը պիտի լինի ձեր մեջից, աչքերը փակում եք ու ասում եք ես գնում եմ գործի առավոտը մեծ հաճույքով, այսօր եկել եմ ստեղ, որ ձեզ ոգևորեմ այդ առումով, որ իմացեք, որ ոգևորությունը շատ դժվար բան չի, փորձեք իմանալ, որ ոգևորության մեջ դուք կարողանաք շատ առաջ գնալ, ինչպես որ մենք եկանք ստեղ ոգևորված ու դարինք մեր քոզը 14 տարի է, մարդիկ արդեն մեր հաճախորդները ավելանում են ու ավելանում են, չգիտեմ եթե այցելել եք մեր գայքերը կամ մեր սոցիալական ցանցերը, միշտ փորձում եք թրագանը առջև դանել ու ինչքան թրագան եք, ինչքան ձեր քոզը հաջողվում է, օրինակը բերում եմ ավելի հեշտացնելու համար, մի հատ մարդ կա ուզում է շենք սարքի ու գնում է մի քանի դեղեր, որ շինարարություն է գնում ու փորձում է աշխատողներ ձեռք բերի, մոդելում է մի հատ շենքի մոտ, ասում է ինչ եք անում դուք ստեղ աշխատողներին, ասում է ցեմենտն ենք խառնում, քարերն ենք հավաքում, քիչ-քիչ էս պատն ենք շարում, ասում է շատ լավ, գնում է մի քիչ ավելի հեռու ուրիշ շինարարների մոտ, ասում է դուք ինչ եք անում, ասում է սա որը դանջվում ենք էս արևի տակ, որ էս ցեմենտը խառնենք ու էս պատը շարենք, իսկ երրորդ խմբի մոտ է գնում, ասում է դուք ինչ եք անում ստեղ, ասում է ափսոս շատ շուտ եք եկել, ասում է Երանի մի ամիս հետո գայիք ու տեսնեք ինչ չքեք դունենք սարքումը ստեղ, միայն մի ամիս սպասեք ու տեսեք ստեղ ինչ լապան ենք սարքելու, այդ մարդը դրանց վերցնում է ու դանում է իրենց աշխատանքի անդրում։ Խնդիրներ ունենք մասնագիտական կողմնորոշման հետ կապված, վստահ եմ, որ մասնագիտական կողմնորոշումը շատ հաճախ ուղղորդվում է ծնողների կողմից, մենք այստեղ ունենք, չէ, ծնողներ, ովքեր խոսք ունեն ասելու, որ իրենք իրենց երեխայի ապագան տեսել են այնպիսին, ինչպիսին չի հաջողվել իրենց կյանքը կառուցել, չէ, որովհետև շատ հաճախ մեր երազած մասնագիտությունը փորձում ենք սիրելի դարձնել մեր զավակների համար, մասնագիտական կողմնորոշման հետ կապված ով ինչ խնդիր ա ունեցել, արդյոք բոլորս ճիշտ ենք ընտրել մեր մասնագիտությունը, արդյոք գիտեինք այդ մասնագիտությունը ամբողջությամբ, որ կամ հիասթափվեցինք, երբ որ մի քիչ խորությամբ ճանաչեցինք։ Stereo stylus in this groove. Հատուկ ուշադրություն տրվեց լողի ուսուցմանը։ Մարզիչների եւ հետեւողների շնորհիվ ամարային դպրոցի մասնակիցները հնարավորություն ստացան եւս մեկ անգամ գիտակցելու առողջ ապրելակերպի կարեւորության եւ առաջնահերթության վերաբերյալ։ Կազմակերպված բոլոր դասերն անցան ջերմ համագործակցային և բուրըն քննարկումների աշխատանքային մթնոլորտում։
Համարային դպրոցի մասնակիցները ձեռք բերեցին գործնական գիտելիքներ, փորձառու գործարարների խորհուրդներ, նոր ընկերներ, փորձի փոխանակման և համագործակցության հնարավորություններ։ Ես Վարագյան Սոնան եմ, Կոտայքի տարածաշրջանային պետական քոլեջից, քաղաք Հրազդանից։ Սովորել եմ զբոսաշրջություն բաժինը, այս տարի ավարտել եմ 4-րդ կուրսը։ Մեծ ոգևորությամբ շարունակել եմ ուսումս, սովորել եմ Վիրսուվի համալսարանում, նույնպես շարունակել եմ տուրիզմ գծով։ Ինձ համար զբոսաշրջությունը մի ուրիշ աշխարհ է, երբ որ ես սկսում եմ ուսումնասիրել զբոսաշրջությունը, կարծես կտրվում եմ ամբողջ աշխարհից և մտնում եմ մի նոր աշխարհ։ Ողջույն, ես Կարինեն եմ Արմավիրից, սովորում եմ սոցիալական ապահովման կազմակերպման բաժնում, արդեն 3-րդ կուրսի ուսանողուհի եմ։ Դառնալու եմ ապագա սոցիալական աշխատող, որ իրենից ներկայացնում է օգնել կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մարդկանց, այսինքն խոցելի խմբերին։ Բարև ձեզ, ես Գարիկն եմ Հովանեսյան, Սյունիքի մարզ, Կապան քաղաքից, սովորում եմ կապի սարքավորումների մոնտաժում և շահագործում բաժնում։ Դրան զուգահեռ նաև ունեմ երկրորդ մասնագիտություն վարսահարդարում։ Ես Մակարյան Անին եմ, 16 տարեկան, Գյումրի։ Սովորում եմ թիվ 4 հարստակարուսական պետական ուսումնարանում։ Ես սովորում եմ վարսահարդարում։ Բարև ձեզ, ես Գառնիկ Մանուչարյանն եմ, Ծննդով Տավուշի մարզ, Գյուղ Վարագավանից։ Սովորում եմ Բերդի պետական բազմագործարթային քոլեջում, մասնագիտությունս մարքետոլոգ։ Միասին հիմնադրամը 2019 թվականից սկսել է աշխերժությունը որպես լավագույն միջոց դպրոցից սահուն աշխատաշուկա անցնելու համար ծրագիրը։ Ծրագրի շվեյցարական գործընկերն է աշխերժության գլոբալ ցանց կազմակերպությունը Ժնևի քաղաքապետարանի համաֆինանսավորմամբ։ Այսօրվա համար այսքանը, մինչ նոր հանդիպում։